Իրը հետևյալի մասին է. Երեխա ունեցող ընտանիքներին կառավարությունը որոշում է, որոշել է, որ պետք է աջակցություն ցույց տա. Ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ այս ծրագիրը որևէ ձևով չի ազդում այն մյուս ծրագրերի վրա, որոնք գոյություն ունեն. Ասենք հիմա երրորդ երեխայի, երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի համար մենք ամսական 50,000, ամիսը 50,000 դրամի աջակցություն որոշում ընդունել ենք. Այս տարվանից մեկնարկում է, բայց այն մարդը կարող է եւ այդ ծրագրից օգտվել, երրորդ երեխայի ծնվելու առաջինի, երկրորդի դեպքում էլ չորրորդի միանվակ աջակցություն կա, այդ աջակցությունը այս ծրագրի հետ կապ չունի, այսինքն այդ բոլոր ծրագրերը, որոնք ընդունում են, իրենք առանձին գոյություն ունեն եւ մեկը մյուսի վրա նեգատիվ ազդեցություն չեն ունենում, ընդհակառակը ունենում են պոզիտիվ ազդեցություն, են առնում, որ փողը ավելի շատ է, աջակցությունը ավելի շատ է։ Ուրեմն առաջին ծրագրում սա վերաբերվում է մարզերին, աջակցություն է տրամադրվում բնակարան ձեռքբերելու համար բոլոր այն ընտանիքներին, ովքեր մարզերում ձեռք են բերում բնակարան եւ ունեն երկու անչափահաս երեխա, ձեռք բերվող աջակցությունը հետևյալն է, ձեռք բերվող բնակարանի արժեքի 5%-ը միանվակ պետությունը վճարում է, որից հետո ավելանում է, երբ որ երրորդ և հաջորդ երեխան ծնվում է, գումարվում է գույքի 5%-ի չափով, բայց ոչ ավել, քան 500,000 դրամ։ Այսինքն, եթե պատկերացնենք մի իրավիճակ, որ երկու երեխա ունի ընտանիքը, այդ բնակարան է ձեռք բերում հիպոտեկով, մենք 1,000,000 դրամ այդ պահին արդեն վճարում ենք, երրորդ երեխան ծնվեց, վճարվում է ևս 500,000 դրամ, սրան գումարված ստանում է քաղաքացին երրորդ երեխայի համար միանվակ օգնությունը, որը ինչքան էր, 1,000,000 դրամ էր, հա, ես չեմ հիշում, 1,000,000 դրամ աջակցություն, 1.5 միլիոն դրամ երրորդ երեխայի համար աջակցությունն է ստանում, պլյուս երրորդ երեխան ամեն ամիս, այս տարվա հունվարի 1-ից սկսած, ամեն ամիս 50,000 դրամ աջակցություն է ստանում, պլյուս սրան, եթե մարզի մասին է խոսքը, աշխատում է մայրը, նաև ամիսը 50,000 դրամ մենք նրան վճարում ենք միջև 2 տարեկանը խնամքի նպաստ, այսինքն չաշխատող մայրերի պարագայում մարզերում 25,000 դրամ, 26,000, 28,000 ենք դարձել, 28,000 դրամ, այսինքն երրորդ երեխայի դեպքում ամիսը 50,000, առաջին 2 տարում պլյուս նաև ամիսը առնվազն 28,000 դրամ աջակցություն։ Նույնը վերաբերվում է նաև տուն կառուցելու դեպքում, որովհետև մարզերի մասին է խոսքը, էլի 1,000,000 դրամ երկու երեխա ունեցող ընտանիքին և երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի համար գումարած 500,000 դրամ։ Այս պարագայում էլի օպերատորը բանկերն են, այսինքն քաղաքացին ծրագրից օգտվելու համար պիտի դիմի բանկ, հետո կառավարությունը հաշվետվությունները, երբ որ ստանում է, արդեն համապատասխան հաշիվներով վճարում է։ Երրորդ ծրագիրը վերաբերում է այն ընտանիքներին, ովքեր ունեն հիպոտեկային վարկ և նրանց ընտանիքում ծնվում է երեխա, այդ պարագայում մենք վճարում ենք հետևյալ կարգով ենք աջակցում, ուրեմն վարկի մնացորդի 10%-ը, բայց ոչ ավել, քան 500,000 դրամ, եթե ընտանիքում ծնվել է առաջին կամ երկրորդ երեխան, այսինքն մարդիկ վարկ ունեն, հիպոտեկային վարկ ունեն, նրանց ընտանիքում ծնվում է առաջին կամ երկրորդ երեխան, պետությունը այդ պահին 500,000 դրամ, բացի այն մնացած վճարումներից, որոնք օրենքով կան, վճարում է բնակարանի հիպոտեկի մայր գումարի մարմանը, 50%, բայց ոչ ավել, քան 2,000,000 դրամ, և Երևանում 25%, էլի, բայց ոչ ավել, քան 2,000,000 դրամ, եթե ընտանիքում ծնվել է երրորդ և հաջորդ երեխան, այսինքն ընտանիքը ունի երկու երեխա, երրորդ կամ չորրորդ երեխայի ծնվելու պահին, այսինքն հիպոտեկը մարելու ընթացքում երեխային ունենում, 2,000,000 դրամ պետությունը հենց այդ պահին միանվակ օգնում է, չհաշված այն մյուս միանվակ օգնությունները, որոնք
օրենքով նախատեսված է. 15% աջակցություն, էլի նույն պայմաններում հիպոթեքի մարման ընթացքում կամ 8% Երևանում կամ 1.5 միլիոն դրամ, եթե ընտանիքում ծնվել է առաջին կամ երկրորդ երեխան եւ շահառուի տարիքը չի գերազանցում արդեն 30-ը, այստեղի մոտ 25-ը գրած 30 տարեկանը եւ 70% կամ 4 միլիոն դրամ, եթե ընտանիքում ծնվել է եւ երրորդ եւ հաջորդ երեխան եւ շահառուի տարիքը չի գերազանցում էլի 30. Այսինքն այն մեր 30-ամյա հայրիկները կամ մայրիկները, ովքեր չնայած երրորդ երեխա ունենալու համար 30 տարեկան այդքան էլ ֆանտաստիկ բան չի, ցուցանիշ չի։ Կան բավարարված դիմումներ, շատ լավ է։ Ասածս ինչի եմ այսքան մանրամասն, մարդիկ պետքա տեղյակ լինեն այս ծրագրերի մասին, որովհետև այնպեսի կոնտեքստ չլինի, թե փողի համար են երեխա ունենալու կամ չէ, ընտանիքի պլանավորումը այդ նորմալ քաղաքակիրթ բան է եւ պետքա մարդիկ իրենց ընտանիքը պլանավորեն։ Եվ էլի ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, ես չեմ տեսնում, որ իմ այդ հանձնարարականը պատշաճ ձևով իրականացվում է, որովհետև մարզում գնում ես, մարդկանց հետ խոսում ես, ասում ես, բաս այն ծրագիր կա, օգտվում եք դուք, ասում եք, ի՞նչ ծրագիր, այդ որտեղ այդ ծրագիրը, ոնց, տեղակ չեն մարդիկ։ Բանկին, այո, պետք է դիմեն, իհարկե, որովհետև մենք չենք կարող մարդուն առանց իր համաձայնության, որովհետև այնուամենայնիվ ընտանիքը որոշակի եկամուտներ պետք է ապահովի։ Լավ, 4 միլիոն, ընդ որում ես ճիշտ եմ, չի հասկանում, որ այս ծրագրից կարող են շարունակական օգտվել, սա միանվագա, թե մի անգամ է օգտվում մարդը։ Ինչ կարող առաջ երեխայի ծնվելու դեպքում էլ օգտվի, երկրորդի դեպքում է, երրորդի դեպքում է, չորրորդի դեպքում է, այսինքն կարող է արդյունքում ստացվի, որ այդ բնակարանի գնի 50%-ը, 60%-ը պետությունը վճարի, եւ սա պետք է մարդիկ տեղյակ լինեն մանրամասը։ Ես հիմա առաջիկայում պլանավորում ենք, որ մարզային այցեր ենք ունենալու, ես եթե մարդ հարցրի տեղակեք ծրագրից, ասես ինչ է, արագ խորհրդակցություն եմ հրավիրել, համեցեք, կողքից։